փախածները իրենք են։ Իրենց պաշտոնյաները այն ժամանակ, ես գիտեք, իրենք հասցնում են սրան, որ ստիպված էսպիսի պատասխաններ տաս։ Արգիշտի Քյարամյանը, ներկայիս քաղաքապետը Երևանի, ներկայիս արտգործնախարարը, որ այն ժամանակ ազգային ժողովի նախագահ էր, մի հատ մեկը իրենց հարց տա, էլի, որտեվ ես չգիտես ինչու անկախ ինձնից, միգուցե որպես կին եմ դրան ուշադրություն դարձրել, տղամարդիկ չեն նկատել, իրենց անթերի սպիտակ սպորտային կոշիկները պատերազմի ընթացքում, երբ իրենք այնտեղ էին, անթերի սպիտակ կոշիկները, մարդիկ սպիտակ նոր կոշիկներով եկել էին առաջնագիծ, երբ այնտեղից հզոր հայտարարություններ էին անում, հա, ի դեպ, նույնը Արծրուն Հովհաննիսյանը, որ այստեղ մեր ժողովուրդը մտածում էր, որ այդ մարդիկ իրոք առաջնագծում են։ Ամենահեռավոր ճանապարհը, որ իրենք անցել են, դա այն էլ այսպես իրենց պաշտպանող մեծ զորախմբով, դա եղել է նախագահականից ազգային ժողովի շենք, հա, ինչքան է, մի 50 մետր հեռավորություն է։ Անթերի սպիտակ կոշիկներով, հարդարված, զարդարված, այսպես իդեալական կերպարներով։